Օդի ջերմաստիճանը կնվազի 7-ից 10 աստիճանով, այնուհետև նույնքան կբարձրանա։ Ձյուն բուք կլինի։ Հանրապետության տարածքում հունվարի 20-ի ցերեկը, 21-ի գիշերը, 23-ին և 24-ի գիշերն առանձին շրջաններում սպասվում է ձյուն, լեռնային շրջաններում՝ բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Հունվարի 21-ի և 24-ի ցերեկ, 22-ին, 25-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսային 2-ից 5 մետր վայրկյան։ Հունվարի 23-ից 24-ը առանձին շրջաններում սպասվում է նաև քամու ուժգնացում՝ 15-ից 18 մետր վայրկյանում։ Օդի ջերմաստիճանը հունվարի 21-ից 22-ը գիշերային ժամերին աստիճանաբար կնվազի 7-ից 10 աստիճանով, հունվարի 23-ից 24-ը գիշերային ժամերին աստիճանաբար նույնքան կբարձրանա։ Երևանում հունվարի 20-ի ցերեկը, 23-ին սպասվում է ձյուն։ Հունվարի 21-ից 22-ը, 24-ից 25-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։